մենք ինչ էլ որ անենք, որպեսզի մեր երկիրը զարգանա, մենք պետք է այն անենք խելոք։ Այդ իսկ պատճառով կրթված մարդը, ինտելեկտուալ մարդը, մեր հիմնական կապիտալը ընդհանրապես մարդը պետք է լինի կիրթ եւ գրագետ։ Չափազանց կարեւոր է, թե մենք մեր կրթական բուական համակարգում ոնց ենք շարժվելու առաջ։ Կարծում եմ, որ այսօր, չնայած վստահ եմ, որ դուք այդ հարցը ձեր ուշադրության կենտրոնում է, դասախոսի հեղինակությունը ինչպես անենք, որպեսզի լսարանում, լաբորատորիայում, բուհում դասախոսի նկատմամբ, բուհի նկատմամբ վստահություն աճի։